անդրադառնամ կամավոր ատեստավորման թեստի նմուշների հետ կապված հաճախ տրվող հարցերին։ Առաջինը, արդյոք թեստերը կազմված են նոր ուղեցույցներով։ Այո, թեստի նմուշները կազմելիս մենք առաջնորդվել ենք նոր ուղեցույցներով և հիմնվել գրականության ցանկի վրա։ Հարց երկրորդ, ինչպես ձեռք բերել ատեստավորման թեստի նմուշները։ Թեստի նմուշները ձեռք բերելու համար անհրաժեշտ է այցելել highendlearning.com, սեղմել գրանցվել կամ մուտք գործել կոճակներին, որից հետո ատեստավորման թեստում թեստեր բաժնում ընտրել համապատասխան թեստը, սեղմել գնել հիմա կոճակին, ընտրել վճարման եղանակը՝ Իդրամ կամ քարտային, սեղմել վճարել հիմա։ Լրացնել քարտի տվյալները, նշեմ, որ այն լրիվությամբ ապահով է, քանի որ դուք տվյալները լրացնում եք ոչ թե մեր կայքում, այլ բանկի կողմից բացված հատուկ պատուհանում iPay arca.am-ում։ Վճարել կոճակը սեղմելուց հետո բացվում է պատուհան, որտեղ մուտքագրում եք ձեր հեռախոսին բանկի կողմից ուղարկված կոդը։ Վճարումը հաջողությամբ իրականացնելու դեպքում ձեր էկրանին գրվում է «Շնորհակալություն մեր դասընթացին միանալու համար»։ Իրականում սա դասընթաց չէ, թեստերի փաթեթ է։ Հաջորդ հարցը։ Եթե արդեն ձեռք եմ բերել թեստերը, ինչպես կարող եմ տեսնել դրանք։ Թեստերը տեսնելու համար այցելեք «Իմ դասընթացներ» բաժնի վիդեոդասեր ենթաբաժինը, որտեղ կտեսնեք ձեր գնած թեստերի փաթեթը։ Սեղմեք և կտեսնեք աջ մասում երեք թեստերը։ Ընտրեք, որ թեստն եք ցանկանում անցնել, սեղմեք սկսել, որից հետո արդեն ժամանակը կգնա ու կարող եք լրացնել թեստը։ Հարց չորրորդ։ Ինչքան ժամանակով հասանելի կլինեն թեստերը։ Թեստերը տրվում են անժամկետ, ընդ որում կարող եք նույն թեստը անցնել քանի անգամ, որ ցանկանաք։ Հարց հինգերորդ։ Ինչպես տեսնեմ իմ արդյունքները։ Ձեր արդյունքները տեսնելու համար սեղմեք «Իմ դասընթացներ» բաժնի թեստեր ենթաբաժինը ու այստեղ յուրաքանչյուր փորձի դեպքում սեղմեք վերնագրին և կտեսնեք ձեր ճիշտ ու սխալ պատասխանները։ Հարց վեցերորդ։ Արդյոք իմ աշխատանքի գաղտնիությունը ապահովված է։ Իհարկե, ձեր ճիշտ ու սխալ պատասխանները միայն դուք եք տեսնում։ Այնպես որ փորձարկեք, անցեք թեստերը, բոլորին հաջողություն ենք մաղթում և հիշեցնում, որ սա պետական նմուշ չէ, սա ուղղակի մեր կողմից կազմված թեստեր են, և մեր ցանկությունն է, որ օգնենք ուսուցիչներին թեստերի միջոցով ավելի վարժվել, քննություններին պատրաստվել։ Շնորհակալություն։